կենտրոնական խոսափողի մոտ։ Շնորհակալություն, Հայերի գործընկերներ, Հայերի փոխոսնակ, պարոն գլխավոր դատախազ, քննարկում ենք գլխավոր դատախազի տարեկան հաղորդումը և բնականաբար ամեն տարի մենք անդրադառնում ենք այն խնդիրներին, որոնք մենք ունենք երկար տարիներ և փորձում ենք այդ հարցերը այստեղ բարձրաձայնելով դրանց լուծումներ փնտրել, նաև դատախազի առջև այդ խնդիրները դնել։ Տեսեք, պարոն Դավթյան, դուք մանրամասն թվերով ներկայացրեցիք, թե ինչ փոփոխություններ կան, ինչ են տեղի ունենում, ինչ է տեղի ունենում երկրում։ Երեք գործի հետ կապված, որոնք որ թարմ գործեր են գոնե վերջին երկու տարիների, մենք խնդիրներ ունենք, մեկը Արթուր Սարգսյանի հայտնի գործն է, որը ես ամեն անգամ այո չեմ զլանում կրկնել, ես փնտրում եմ այն մեղավորներին, պատասխանատուներին, ում պատճառով նա ավելի երկար եղավ ազատազրկման մեջ, խոսքը հազբերողի մասին է, որի պատճառով առողջությանը ծանր վնաս հասցվեց, որի մասին ձեզ տեղեկացվել է, որին որպես հետևանք նա վիրահատման ժամանակ մահացավ։ Այսինքն մեղավորներ այս պահին ըստ էության չկան դատի տրված և ըստ էության այս մասով ունենք անպատժելիություն։ Երկրորդ անպատժելիության գործը, դա Զիբիլիքսի հայտնի գործն է։ Եթե նայենք նախաքնությանը, որը որ տարվել է, ինչ է արվել, կանչել են շտաբերի ինչ-որ ներկայացուցիչների, ասել են բացատրություններ գրեք, ասում են, որ այս թղթում ես գրածա, դու կապուներ չես ունեմ, ստեղ դու զանգել ես ինչին, չէ, չեմ զանգել, բանը, դուք փող բաժանել եք, չէ, չեմ բաժանել, բան նման ձևով բացատրություններ են վերցվել մարդկանցից, և քրեական գործը կարճվել է, բողոք է բերվել գլխավոր դատախազություն, ձեր տեղակալը մերժել է մեր բողոքը, այսինքն հսկողական գործը չի արվել արդյունավետ, գործը ասել է դատարան։ Հիմա, եթե նայենք ձեր պրակտիկային, այսինքն իրավապահ համակարգի պրակտիկային, ինչպես պետք է Զիբիլիքսի գործը քննվեր, պետք է մեր կողմից ներկայացված տվյալների հիման վրա, մի հոգու, առաջին իսկ օրը, դուք ձերփակալ էիք, հետո կալանավոր էիք ու սպասեիք, տեսնեիք հլ այդ մարդիկ ծուսմունքներ տասեն, որտեղ այդպես է աշխատում համակարգը։ Այսինքն, դուք ընտրողաբար եք նման գործողություններ իրականացնում։ Ինչու եմ ես սա ասում, պարոն Դավթյան։ Դուք հղում կատարեցիք կոռուպցիոն դեպքերին, որ բազմաթիվ կոռուպցիոն գործերով դուք մարդկանց քրեական հետապնդման եք ենթարկել։ Ես ձեզ ասում եմ փաստեր հիմա։ Ուրեմն, Վարդաշեն քրեակատարական հիմնարկում ձեր կողմից նշած կոռուպցիոն գործերով գտնվում են մարդիկ, որոնց վերաբերյալ գործերը դատարանները չեն կարողանում ավարտին հասնել։ Ինչու՞, որտեղ ապացուցական բազան շատ թույլ է։ Մի ցուցմունքով մարդկանց կաշարքի գործով բան են արել, կալանավորեն ուղարկել քրեակատարական հիմնար։ Այսինքն, կամ դուք պետք է ունենաք հնարավորություն իրապահ մարմինները այդ կաշարքի գործերը նորմալ ապացուցելու, եթե չես, դառնում է բան ասենք, էլի, ով ում վրա մի հատ ցուցմունք տվեց, տանում ենք կալանավորում ենք, ու ասում ենք կոռուպցիայի դեմ պայքարում ենք։ Եթե դա վիճակագրության համար է արվում, որ դուք այստեղ ցիտեք, դա բնավ արդարությունը որևէ կերպ չի օգնում երկրում արդարության վերականգնում, որովհետև ես մարդիկեր ասում են, Այախպեր ջան, ես որևէ կերպ կապ չունեմ, բայց ես ինչ եմ ցուցմունք տվել, որևէ ուրիշ ապացույց չկա, այսքան ամիսա ես քրեակատարական հիմնարկում եմ։ Կարող ենք միասին այցելել Վարդաշեն քրեակատարական հիմնարկ, ես ձեզ այդ մարդկանց ցույց կտամ։ Վարազոր քրեակատարականի գործին հողում արեցիք, պարոն Դավթյան, ուրեմն ասեմ, ինչա կատարվում, երկրում երկար տարիներ կա այսպիսի թեզ, օրինակ, ՀԿՑ-ի քննած գործը պիտի դատվես ապեր։ ՀԿՑ-ն է քննել, դու պիտի դատվես։ Ձեր չկա, այնտեղ չենք խորանում բան։ Դա արդեն դու հարմարվի այդ մտքի հետ, որ դու պիտի դատվես։ Ադմինը ԱԾ-ի քննած գործը դու պիտի դատվես։ Այս մոտեցումներից, պարոն Դավթյան, մենք պետք է վերկանգնենք։ Բայց դուք ասում եք, իրավիճակը փոխ, իրավիճակը փոխվել, դե փոխվել է, փոխեք այդ պրակտիկան։ Այդ պրակտիկայի դեմն առեք։ Ինչ անշանակում ՀԿՑ-ն է քննել, դու պետքա դատվես։ Ասենք սովորական բանը քնչական կոմիտեի քննածներով կարաս էլի չդատվես, բայց ՀԿՑ-ն է քննել, պիտի դատվես։ Հիմա վանաձոր ԿԿ-ի գործով։ Ուրեմն խափանման միջոցը փոխվել է ստորագրություն չերանալու մասին այն մեղադրյալներին, ովքեր որ մեղքը ընդունել են քրական գործով։ Ով չի ընդունել, նանը չի փոխվել։ Եվ ըստ էության նույն ծանրության հանցագործության մասին է խոսքը գնում։ Այսինքն կարող եմ ես ենթադրել, որ դա կիրառվելա որպես տերրորի մեթոդ, այսինքն դու գրի, որ դու ես արել, դու գրի կողքինիդ վրա, դու գրի նրա վրա,
բան քեզ ազատ արձակենք։ Պարզ է, դուք կպատասխանեք ինձ, պարոն Մարոյանյան, դուք իրավաբանեք, բայց դուք չգիտեք, որ կա նախաքրության մարմինի հետ համագործակցություն։ Եթե համագործակցում է, նախաքրության մարմինն էլ որոշակի պայմանավորություններով մեղմ ավերաբերում։ Այո, ես դա գիտեմ, պարոն Դավթյան, բայց կարող ենք մենք անձի մեղքը չընդունելու հանգամանքը մեկնաբանել ի վնաս իրեն եւ ասել, որ այ դու մնում ես կալանքի տակ, որտեղ մեղքը չես ընդունում, որտեղ մարդը գտնում են քան մեղա, բայց նրանք, ովքեր որ գտել են, որ իրանք մեղավոր են, այն նրանց խափանությունը փոխում ենք։ Էդ էլ չենք կարող, չէ՞։ Այսինքն երկու էստեղ թեզեր կան իրավական։ Այո, պետք է համագործակցություն լինի նախաքրության մարմնի հետ, եթե համագործակցումը պետքա որոշակի օրենքի շրջանակներում ինսենտիվներ լինեն, այսինքն նրան շագրգրող բաներ, բայց մյուս կողմից այն մյուսը, որը գտնում որ ինքը անմեղա ու չի ասում ես մեղավոր եմ ու չի գրում իրացուցմունքներին, որ ես ընդունում եմ իմ մեղքը, նրա խափանման միջոցի տակ պահելն դառնում արդեն անարդար ու ամիս-ամիս դա ձգվում է, բայց ո՞նց անենք։ Այսինքն ինչ ասում ենք, ես մեկը չի համագործակցում, սրան պահենք քաղաքական հիմնարկում, սա համագործակցում է, սրան թողնենք դուրս գա, այդ էլ չեղավ արդար էլի։ Այդ գործերը ես կարծում եմ, պարոն Դավթյան, պետքա մենք շատ ուրախadir դրանց հետևենք։ Հիմա էլի հետ գամ Զիվիլիքսի գործին։ Այդ գործը ըստ էության չի քննվել։ Ինչու՞, որովհետև ընտրությունները նոր ավարտվել, իրապահ մարմինները կարծել են ձեր գլխավորությամբ, որ դե ընտրություններն ավարտվել են, հիմա ով ինչքան ձայն ստացավ այնտեղ Տարոն Մարքային, ինչքան է ձայն ստացել ելքը, ինչքան է ստացել բան, հա բողոքում են, ինչ-որ թղթեր են բերել, բան, հա կարանք կարճենք գնա, բրծավ, փակվեց թեման։ Թեման մենք չենք թողնել, որ փակվի։ Ոստիկանության ՊՊՑ գնդից ֆաքս է արվել Տարոն Մարքանի շտաբներից մեկը, եւ դա չի բացահայտվել, չի պարզաբանվել։ Չկա այդ հարցերը։ Նայեք նախաքննության նյութերը։ Չկա քննարկում այն մասին, թե ինչ ֆաքս է, այս ինչ ծառայողների տվյալներա ուղարկվել Տարոն Մարքանի շտաբ, որ այս սրան կընտրեն քեզ։ Փարոսի տվյալներա ներկայացրել ենք փաստաթուղթը, պլյուս մինուս կամ փարոս փողը հետ կտա, չգիտեմ, այս բոլոր տվյալները կան։ Եթե դուք նորմալ հսկողություն իրականացնեիք եւ նախաքննության մարմինը լիներ անկախ, ես վստահ եմ այս գործով մենք ունենայինք բազմաթիվ կալանարված անձինք, միգուցե արդեն դատապարտված։ Բայց երկրում տեղի ունեցել ընտրողաբար արդարադատություն։ Արդարադատությունը իրականացվել է ընտրողաբար։ Մի դեպքում էսպես, այն մյուս դեպքում այնպես։ Եվ նաեւ ցույցերի երթերի ժամանակ այն քաղաքացիական անձանց, այսպես կոչված քաղաքացիական անձանց վերաբերյալ մենք սպասում ենք կոնկրետ բացահայտումներ, կոնկրետ մեղադրական եզրակացություններ, որ դուք ուղարկեք դատարաններ, որ այդ մարդիկ պատասխան տան։ Եվ նաև ծառայության մասին խոսեցիք, ասեմ, ուրեմն արդյունաբերական նպատակներով անտառները փրթվում են երկրում, եւ դա նոր բան չէ, շատ երկար ժամանակ է փրթվում երկիրը։ Անտար չի մնացել ըստ էության, խայտառակ վիճակ է այս առումով, արա գնալ մտնել անտառները նայել անձամբ։ Մի հատ գյուղացի ենք բռնում, ասում ենք, վայ, բանը արիլը, բան, այս գյուղացին 5 հատ ծառեր կտրել։ Բայց մարդիկ խոսում են, չէ՞, այդ օթից կախված լուրերով, բան, որ չգիտեմ ես ինչ բանին, նա պաշտոնյային, նա այնիշ պաշտոնյայի ֆուրնա դուրս գալիս էս ինչ ձորից։ Վերջ մի շաբաթ մոտավորապես 10 օր առաջ բնապահպանական ճակատը հրապարակել է թարմ նյութեր։ Առանց պետհամահանիշների մեքենաները անտառը կտրում են։ Ճիշտ է, ճիշտ է։ Ուրեն ով է զբաղվել սրանով։ Ժորժ ջան, ոչ մեկ գյուղացուն չի կարա ասի, փետ մի կտրի, ասենք, դա թույլատրելի սահմաններ կա։ Տունը տակածնելու համար, այդ միշտ է եղել։ Ես խոսում եմ հիմա արդյունաբերական նպատակներով անտառները հատելու մասին, որը ուղղակի վայրագություն է, որը բոլոր սահմանները անցել է։ Բայց մենք ունենք խեղճուկրակ գյուղացիներին բռնելու դեպքեր։ Ասածս նաև է սա, որ այսինքն էս ինչ արշինով ենք մենք չափում այս գործերը։ Էս է ծառայատումների հետ կապված։ Եվ վերջինը ես ուզում եմ հասկանամ, պարոն Դավթյան, ձեր ամփոփիչ խոսքում ես խնդրում եմ ասեք, վերջին հաշվով այն հարուցված քրեական գործերը, որոնք կային, զանգվածային անկարգությունների դեպքերով, չգիտեմ, ռադիոտան դեպքով ես այցելել եմ ձերփակալված անձանց պահելու այս մարդիկ կային ձերփակալված, այդ թվում նաև անչափահաս կարճվել են այս քրական գործերը, թե ոչ, եւ երբեք կարճելու իրադրության փոփոխության հիմքով են, ինչ որ դուք էստեղ ասում եք, դե եթե իրադրությունը փոխվել է, եւ նաեւ մյուսը, որ եթե քննարկումներ լինեն քրակատարական հիմնարկներում գտնվող անձանց վերաբերյալ,
որոնց մենք գտնում ենք, որ քաղաքական տարկյալներ են, դու գտնում ես, որ քաղաքական տարկյալներ չեն կամ խղճի բանտարկյալներ են, մենք պատրաստ ենք մեր ներդրումը լուման ունենալ, նաև ես որպես Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիայժովի պատվիրակ, խորհրդանական վիայժովի չափանիշները քննարկելու եւ եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի լույսի ներքո խնդիրներին լուծում տանք, օր առաջ մարդկանց ազատ արձակենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մարոյան, հաջորդ ելույթի համար ելքմբակցունից Լենա Նազարյան, համեցեք Տիկին Նազարյան, կենտրոնական խոսափողի մոտ։